Ողջույն սիրելի հայրենակիցներ, դուք լսում եք Խոսք երկնքից հաղորդաշարը։ 70 Սաղմոսի 4-րդ համարը ասում է. «Բոլոր քեզ փնտրողները թող ցնցան և ուրախանան քեզ մով, և քո փրկությունը սիրողները միշտ ասեն. Մեծ է Աստված»։ Ինչ հրաշալի խոսքեր են, որովհետև այս խոսքերը բխում են արդարի սրտից, բխում են Դավթի սրտից և բխում են այսօր ամեն մի ճշմարիտ քրիստոնյայի սրտից։ Բոլոր քեզ փնտրողները թող ցնցան և ուրախանան քեզ մով։ Մեր ուրախությունը Աստված է, որովհետև մենք սիրեցինք մեր Աստծուն, սիրեցինք նրա փրկության գործը, և միշտ պատրաստ ենք ասելու, միշտ պատրաստ ենք հրճակելու, մեծ է Աստված։ Մեծ է Աստված, սիրելի եղբայրներ և քույրեր, և մեծամեծ գործեր է կատարում իմ և քո կյանքի մեջ, որի համար փառքը թող լինի նրան, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։